Zodiac Pro ժամանակակից արվեստի ստուդիան ներկայացնում է Հեքիաթային անտառը 3 կամ Ոսկե ձկնիկ 2016 Կային չկային տատիկ ու պապիկ Մի թորնիկ ունեին անունն էլ Դինջոկ Նա միշտ զվարթ էր, հետն էլ լկտի Միայն թե մի մեծ խնդիր ուներ այդ թորնիկը Շատ ծույլ էր Ամբողջ օրը պառկում էր վառարանի կողքին Խոսում էր հեռախոսով և խաղեր խաղում Ապրում էին նրանք հեքիաթային անտառից ոչ շատ հեռու Իսկ անտառը հեքիաթային էր, որովհետև Ամանորի նախօրյակին բոլորն այդ անտառում սկսում էին խոսել մարդկային լեզվով և հետո թե ինչ է լինելու հետո ավելի լավ է մեկ անգամ տեսնել քան 100 անգամ ենթադրել վառվում են լույսերը հեքիաթը սկսվում է Պատկերացրու, հասնում եմ 5-րդ խաղամակարդակ ու փամփուշտներս վերջանում են։ Աչիս տանկ է գալիս, հորս արև, ձախից թնդանոտ, մինչև խելքի կգայի 50 միավոր կորցրի, մնաց 2 կյանք։ Դնջուկ ջան, բալա ջան, գնա մի քիչ ջուր բեր, պապիդ ծարավ է։ Լավ էլի տատ, չես տեսնում պլանշետով խոսում եմ, դու բեր էլի։ Լավ, ոնց կասես։ Հա, ուրեմն ավտոմատս լիցքավորում եմ Դնջոկ, Ահա, հը, Դնջոկ ջան, գնա մի քիչ ցախ բեր, վառարանը վառենք պապ տեղյակ ես, թե դրսումից ցուրտ է, բա որ մրսեմ, հիվանդանամ ու մեռնեմ, հետո ամբողջ կյանքներդ ձեզ կմեղադրեք, որ իմ նման սիրուն, խելացի թորնիկին չկարողացաք դեր կանգնել։ Հա էլի, թե ասա ես ցրտին քեզ ուր եմ ուղարկում Լրիվ ցնդել եմ, ես կգնամ կբերեմ Դինջոկ ջան, բալա ջան Դինջոկ ջան, բալա ջան, դու ես ցրտին դուրս չգաս Եթե մրսես ու մեռնես, ինչ կանենք մենք առանց քեզ Դինջոկ ջան, բալա ջան, ուտես խմես քեֆանես ու միշտ հանգիս դու քնես Լավ էլի, ինձ հանգիստ թողեք լավ էլի, թոշակառու դու իմ տատիկն ես, դու իմ ես ուրին Ես լավ էլի, ինձ հանգիստ թողեք լավ էլի, թոշակառու դու իմ պապին ես, իմ դժորդ պապին Ես Դինջոկ ջան Ես Դինջոկ ջան Հլը սպասի բիծա, լսիր, չես կարծում, որ ժամանակն է մեր թորնիկին պատմենք ոսկե ձկնիկի մասին Մի րոպե, ինչ ոսկե ձկնիկ, Էս կողմերում մի հեքիաթային անտառ կա, մեջն էլ մի լճակ Էդ լճակում ոսկե ձկնիկն է ապրում Ով կարողանա այդ ձուկիկին բռնել, իր բոլոր ցանկությունները ձկնիկը կկատարի չէ հա, բոլոր ցանկությունները, Բա իհարկե, մանավանդ նոր տարվա մոտ ուղակի անթերի է գործում Ձմեռ պապին նվերներից էլ լավ Պատկերացնում ես, ինչ մտքովդ անցնի կկատարվի չէ հա, մեծ մարդիկ եք, մինչև հիմա հեքիաթների եք հավատում, մի վարկյան, ինտերնետով նայեմ, ինչ կա դրա մասին գրված, ոսկե ձկնիկ, տեսնենք, խնդրեմ, ոսկե ձկնիկ, պատմականորեն ձևավորված հինավուրց հեքիաթային ձկնակերպ, էակ, շատ նման ջրահարսի, որը բռնվելու դեպքում կատարում է 3 ցանկություն, Այ քեզ բան,
ապրում է միայն չեզոք ջրերում, չի բախվում Միացյալ Նահանգների սուզանավերի հետ եւ չի հետապնդվում ռադարներով։ Սնվում է բացառապես հայկական խոհանոցի առողջ յուղոտ սնունդով եւ չալաղաժներով։ Վերջին անգամ ցամաքում նկատվել է 150 տարի առաջ, Օղորմածիկ Պուշկինի ժամանակներում։ Այ քեզ բան։ Հիմա ինչ, ուզում եք ասեք, որ այս կողմերում ոսկե ձկնիկ կա։ Հա, բա, անձամբ բռնել եմ 150 տարի առաջ։ 150? Պապ, դու հիմա քանի տարեկան ես։ 173 տարեկան, 4 ամսեկան։ Չի երևում։ Ասեմ, որ շատ լավ ես պահպանվել, ի տարբերություն տատիկի։ Լավ, պատմիր, ոսկե ձկնիկին բռնեցիր, հետո։ Էլ ինչ հետո։ Տատուտ համար մի հատ լվացքի մեքենա ուզեցի։ Ու ինչ, ձուկն էլ հենց ընես տվեց, առանց ապառիկ ձևակերպելու։ Այո, բերեցի տուն։ Իսկ տատը սկսեց գոռգոռալ, թե բա այ ախմախ, չէր կարող գոնե մի բռաբուս ու սեփական տուն ուզեիր։ Ինձ նորից հետ ուղարկեց, ասեց գնա, ասածներս ուզի, ու ինձ էլ հարկայինի պետ նշանակել տուր։ Հետո։ Էլ ինչ հետո։ Դե գնացի ձկնիկի մոտ, եղելությունը պատմեցի։ Աչքից ձուկի կտրամադրություն չուներ, կամ վարկերը չէր կարում փակել, կամ էլ ջրի տակ մի անհամ բան էր կերել։ Մի խոսքով ասեց, թե լվացքի մեքենա չեք ուզում, փոխարենը ձեզ մի ալարկոտ ու ծույլ թորնիկ կնվիրեմ։ Թող ձեր ներվերը ուտելով ապրի։ Հենց այդ օրվանից էլ սենց էլ ապրում ենք։ Տատ, այս պապին ճիշտ է ասում, թե ինձ հեքիաթ է պատմում։ Ճիշտ ասում, ես դրա բոյը թաղեմ։ Ինչ իմանայի, որ հայկական ոսկե ձկնիկը մի հատ չաշխատող լվացքի մեքենայից բացի բան չի տալիս։ Եթե ճիշտ է, ուրեմն ոսկե ձկնիկը իմ ցանկություններն էլ կկատարի։ Դե, ես գնացի ոսկե ձկնիկին բռնելու։ Ախր դինջոկ ջան, դրսում շատ ցուրտ է։ Ոչինչ, տատիկ, չեմ մրսի։ Սպասիր, ախր դու չգիտես ոնց բռնես, ինչով բռնես։ Գլխարկդ դիր, այ տղա, համել պլանշետդ մոռացար։ Այո, դինջոկը շտապեց ոսկե ձկնիկին գտնելու, իսկ այդ ժամանակ կարմիր գլխարկը հանդիպել էր իր վաղեմի ընկերուհիներին, Սկյուրիկին ու Նապաստակին։ Աղջի ջան, չեք պատկերացնի, տատիկս հիվանդ պարկած, վրան հալ չկա, իսկ ես հարցնում եմ, տատ, այ տատ, ինչու են քո ականջները այդքան մեծ։ Ոնց տատիկի տանկաջները մեծացել են։ Էն էլ ոնց։ Սկզբում ինձ թվում էր, թե կողքի վրա շատ է պարկել, կամ էլ ականջակալներից է, բայց պատասխանեց, որպեսզի քեզ լավ լսեմ, թորնիկս։ Այսինքն, դա հերիք չի, մի բան էլ վատ է լսում։ Երևի բարձր երաժշտությունից է։ Մի խոսքով, աչքերը չռել էր վրաս, մտածեցի երևի տատին շատ վատ է։ Այսինքն, աչքերն էլ էին մեծացել։ Դե լսիր, ասում եմ էլի, հարցրեցի, տատ, իսկ աչքերդ ինչու են այդպես մեծացել։ Բա ինքն ինչ ասեց։ Ինչ պիտի ասեր, վերմակը մի կողմ նետեց ու գոռաց, անակնկալ։ Տեսնեմ ինչ, տատիկիս փոխարեն գայլն է պարկած, պատկերացնում եք։ Այ քեզ ապուշ, թե ասա ինչի ես մտել տատիկի տեղաշորի մեջ։ Հա էլի, նախկինում իմ հետևից էր վազում, հիմա էլ հասել է տատիկներին։ Բա աղջի ջան, ինչ ասես չի անի, իմ կարկանդակների համար։ Ինչ դժվար է ինձ լինել
սոված գայլիմ հետևից ընկնում Չգիտեմ արդեն ուր փախչեմ դրանից Կարկանդակ բերեմ Ռուսաստանից Ինչի համար? Որ փող աշխատեմ ինչի համար Կարմիր, կարմիր, կարմիր գլխար Դժբախտ դու աղջիկ Գայլից դու փախչիկ Կարմիր, կարմիր, կարմիր գլխար Սպասում է քեզ միշտ մի սոված տատիկ Կարմիր, կարմիր, կարմիր գլխար Դժբախտ դու աղջիկ Գայլից դու փախչիկ Կարմիր, կարմիր, կարմիր գլխար Սպասում է քեզ միշտ մի սոված տատիկ Կարմիր գլխար Կարմիր գլխար Սա ով է Բարև ձեզ։ Չեք ասի, ինչպես հասնեմ լճակի մոտ։ Կարող է եւ ասենք Իսկ դու ով ես Ես դինջոկն եմ։ Ուզում եմ լճից ոսկե ձկնիկին բռնեմ։ Ձկնիկի? Էն էլ ոսկե? Էն էլ մեր լճակից? Չհասկացա։ Էս նապն ու սկյուրիկը խոսել գիտե։ Հարգարժան դնջան Դինջոկ Ամանորին այս անտառում բոլորն են սկսում խոսել Հատկապես նրանք ովքեր ընդհանրապես մի ծպտուն էլ չէին հանում Այդ թվում ոսկե ձկնիկը Այ հենց ինքն էլ ինձ պետք է։ Ինչի համար? Ես մի կարևոր ցանկություն ունեմ։ Ուզում եմ այնպես անեմ, որ ոչինչ չանեմ։ Մենակ ուտեմ, քնեմ, նորից ուտեմ, նորից քնեմ, իսկ իմ տեղը ուրիշները աշխատեն։ Հա, ուրեմն ճիշտ էլ որոշել ես Բայց ինչով ես ոսկե ձկնիկին բռնելու Ճիշտն ասած չէի մտածել դրա մասին։ Չնայած անհանգստանալու կարիք չկա Ես կարկանդակներ ունեմ Ձկները, մանավանդ սիգան Կարկանդակ շատ են սիրում Խնդրեմ, վերցրու Ըհը, շնորհակալություն։ Չարժի, ասեմ, լճակն էլ հեռու չի Այստեղից 2 կիլոմետր Ինչպես միշտ, մեծ եղեռնուց մի քիչ ձախ Բայց շատ ապրես, կարմիր գլխարկ ջան։ Կարևորը նպատակների իրականացում Համել, խնդրելուց խեղճ ձայնով կասես Համարյա լացելով Բա ոնց, անպայման։ Հա, ուր հասանք Մեծ աչքերին Հա, աղջի ջան Ուրեմն ես դրանց ասում եմ Էնպես արեք, որ աչքերս մեծանան Ասում են, խնդիր չի, արժի $1000 Չէ հա Բա, մի հատ մանիկյուրի ու պեդիկյուրի համար $1500 Այո, կարմիր գլխարկն ամեն ինչ արեց դինջոկին օգնելու համար։ Իսկ այդ ընթացքում խորամանկաղվեց նույն հանցակից ագրավը կարմիր գլխարկի հանդեպ ուխտադրուժ ու անսպասելի բեկումնային նշանակություն ունեցող խոցման գործողության ռազմավարական նախագիծն էին մշակում, չհասկացաք։ Մի խոսքով, աղվեսն ու ագրավը ուզում էին հարձակվել կարմիր գլխարկի վրա։ Հաստատ կուտեմ ես քեզ Ba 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 ba
քույրիկ, բս։ Ճիշտ է, ինձ նման լավ չես կռում, բայց կեցես, իմիջայլոց, քո համար լավ լուր ունեմ։ Եվ ինչով դու ագրավ կարող ես ինձ ուրախացնել։ Հը? Աչքդ լույս, մանավանդ ծախը, կարմիր գլխարկն արդեն եկել է տատիկի մոտ ու հենց հիմա գտնվում է մեր անտառում։ Յա, հրաշալի է։ Գայլը կուտի կարմիր գլխարկին, իսկ մենք էլ իր կարկանդակները։ Բոլորը կլինեն կուշտ եւ անհոգ։ Գայլի, Կարմիր գլխարկին։ Այ, քեզ տուպոյ ագրավ։ Հա, հիշեցի։ Պետքա զանգեին գայլին ու տեղյակ պահենք։ Իրա հեռախոսի համարն ասա, հա։ ասեմ 3, 2, 3, 5, 6, 4, 2, 5, 8, 9, 5, 6, 3, 2, 5, 8, 8, 7, 7, 4, 5 եւ 3 Ինչ էլ գոլդ համարը։ Ալո, Գայլուկ, привет, Ազիզ։ Աչքդ լույս, մանավանդ ծախը, լավ լուր ունեմ գիտես։ 5 վայրկյանից ստեղ լինես, ժամանակը գնաց։ 1, 2, 3, 4, 5, 6, 7 Գրիոյի մեկը 2 վայրկյան ուշացր տնոշեն։ Ազև, չանին փակեր, դու են աստա իշ կա։ Ասեմ, ուշադրություն, տա-դա-դա-դա-դա-դամ։ Կարմիր գլխարկը անտառում է։ Չի կարող պատահել։ Ինչ ասում։ Այո։ Պետք է արագ կերպով նրան բռնես, քանի ձմեռ պապն ու ջինոն չեն եկել։ Եղավ։ Ճիշտ է։ Թե չէ ձմեռ պապը հաստատ չի թողնի կարմիր գլխարկի գոնե գլխարկն ուտեն։ Կասի հարկայինը թույլ չի տալիս, ձերքերդ լվա, ատամներդ մաքուր չի, ֆլան ֆստան։ Միշտ բոլոր փաստաթղթերը հավաքեմ, փարոսս էլ տեղեկանք բերեմ, կարմիր գլխարկը կդառնա կարմիր տատի։ Չէ ընկեր։ Տոդը ինչ ընկեր, սոված գայլը ագրավին ընկեր չի, Ինձ էլ։ Դե գնացինք կարմիր գլխարկի խորով անելու։ Շուտ պետք է իր հարցերը լուծեինք։ չնայած ես կրկանդակ ենքան էլ չեմ սիրում։ Ինչ ասում է, մայոնեզով լավ էլ է թմա։ Շուտվանից չենք տեսել, անցած տարի դու չես եղել։ Մենք ես շուտվանից չենք տեսել, անցած տարի դու չես եղել։ Ես ես կարոտել եմ անչապ, դուք ինձ բարեկամ հարազատ։ Ես ես կարոտել եմ անչապ, դուք ինձ բարեկամ հարազատ։ Քո աչքերը գալուկ ջան մորանալ չի լինի, քո գործերը գալուկ ջան թաքցնել չի լինի, քո վայրի ախորժակը մեզ հանգիստ չի տալի, իսկ երախից փաթոտ է գալիս։ Քո աչքերը գալուկ ջան մորանալ չի լինի, քո գործերը գալուկ ջան թաքցնել չի լինի, քո վայրի ախորժակը մեզ հանգիստ չի տալի, իսկ երախից փաթոտ է գալիս։ Սոված գայլը, խորաման գաղվեսն ու դավաճան ագրավը, որոշեցին բռնել կարմիր գլխարկին և հորով մորով ներողություն, ուտել նրան, կարկանդակներով հանդերձ։
Իսկ այդ ժամանակ դինջոկը գտավ լճակը եւ պատրաստվում էր ձկնորսության։ Լավ էլի, դե արի ու ես ցրտին, վառարանի կողքին պլանշետով խաղալու փոխարեն նստի ձուկ բռնի։ Հեչ գործ չի, ոտքերս էլ արդեն սառեցին, գուլպը էլ չեմ հագել։ Էս ինչ էր։ Յա, ստացվեց, պայ, քաշիպայ։ Վայ, էլի սկսվեց։ Լսի, դու ինձնից ինչ ես ուզում։ Էս զմերվա կեսին եկել ես, հերիք չի։ Մի հատ էլ հետդ կարկանդակ ես բերել, այ բիծա։ Յա, չհասկացա, բա եմ պապին ուրա։ Էս անգամ ես եմ։ Ոնց որ բան չեմ հասկանում։ Դու ով ես։ Ես դինջոկն եմ, եկել եմ քեզ բռնելու։ Տո լավ է։ Հա, ասենք թե բռնեցիր։ Հետո չնայած սցենարով պիտի ասեմ. Վայ, բաց թող ինձ, ես կկատարեմ քո մեկ ցանկությունը։ Ոնց թե մեկ, նախկինում երեք ցանկություններ։ Նախկինում կարկանդակներն էլ էին համով։ Բայց կրիզիսը չես հասկանում։ Կրիզիս։ Բյուջեում փող չկա։ Մի խոսքով, կամ մեկ ցանկություն, կամ էլ ես գնացի։ 1000 գործ ունեմ անելու, հլը նոր տարվա առևտուր չեմ արել։ Վայ, հլը տոլմես չեմ փաթաթել։ Լավ, մի բոլբոքվի։ Մեկ, ուրեմն մեկ։ Մի խոսքով, ուզում եմ ամբողջ կյանքում ոչինչ չանեմ, չաշխատեմ, ուտեմ, քնեմ, հանգստանամ, իսկ փոխարենը ուրիշները աշխատեն։ Քեզ պարզեմ ցանկությունը։ Նենց ոչինչ։ Լավ, հասկացա։ Հլը սպասի նայեմ ցուցակներս, տեսնեմ նման ծառայություն գործում է, թե ոչ։ Դե մի բան արա, որ մի բան լինի։ Մի բան կանենք, բան ջան։ Տեսնենք, թե անբանների համար ինչ է մնացել։ Տես է, բախտդ բերեց։ Վերջին ցանկությունն էր մնացել։ Բոլորն էլ այդ ցանկությունն են ընտրում։ Էս վերջինը ծանոթի հաշվով քեզ եմ տալիս։ Բա չէ, տեսնում ես ինչ բախտ ունեմ։ Ամեն ինչ կատարված է։ Շնորհավորում եմ։ Դու սովորական արջ ես դառնալու։ Ուտելու ես, քնես ու ոչինչ չանես։ Ուղղակի մեկ կարող եմ մռնչես։ Դե ստի զեվի համար էլի։ Ինչ? Արջ? Ո՞նց է արջ։ Այո, սիրուն, կլորիկ, մլորիկ, տնական արջ։ Մի խոսքով շնորհավոր նորապսակների նոր տարի, նոր կյանք, բարի երդ։ Հլը մի րոպե, բայց մենք ուրիշ բան էինք պայմանավորվել, չհասկացա։ Էս ինչ մորթի է ձեռքերից վրա աճում, այս ինչ է կատարվում։ Դիմացի տղա ջան, դիմացի, նոր տեսքիդ քիչ կսովորես։ Օգնեցեք։ Վայ, ես կա ոսկե ձկնիկ, լավ որ չտենաս, որդի կարոտ մնաս։ Վայ, այս ջահելությունը լրիվ ձեռքից գնում է։ Սկի շնորհակալություն չասեց, ոչ էլ ներողություն, ասա իմ համար լողում էի էլի, ինչի եկար խանգարեցիր, մի հատ էլ անպատվեցիր ու փախար, որի ինչ, դե արի ու սրանց համար բարի գործ արա, չէ, այն պապիկն ավելի լավ էր, ուֆ ես իմ է, գնամ առևտուրս անեմ։ Իհարկե, ոսկե ձկնիկը կատարեց դինջոկի ցանկությունը, սակայն դինջոկի մտքով էլ չէր կարող անցնել, որ արջ է դառնալու։ Այս ընթացքում բարիպերին եւ ընկերները պատրաստվում էին ամանորին։ Տակ կա
կարկանդակները վերջացան, տաք, թարմ։ Աննախադեպ առաջար, գնեք 2 կարկանդակ եւ երրորդը կստանա կրկնակի գնով։ Լավ կարկանդակներ, տատիկի Սարև, տաք կարկանդակներ։ Կար, համեցեք, կարկանդակ գնեք։ Էս օգտագործած կարկանդակնի ճարժի։ Երկարակտուց ագրավների համար հատուկ ամանորի ակցիա։ Կտուցի երկարության չափով համապատասխան տոկոս զեղչ։ Ընդհանրապես 4300 դրամ, բայց հատուկ քեզ համար 500-ով կտամ։ Հələ մի հատ տուր փորձեմ, որ լավը եղավ, կես հատ կառնեմ։ Խնդրեմ։ Կեցես։ Բաղուց ես գործի վրա։ Շուտվանից ես կանգնած էստեղ։ Առավոտից կանգնած եմ։ Այսօր առևտուրը լավ չի, կրիզիս է։ Իսկ երկար ես կանգնելու։ Մի 2 ժամ էլ հələ կկանգնեմ։ Հասկանալի է։ Գայն, ագրավն է կապի մեջ, օբյեկտը տեղում է, մի 2 ժամ էլ դեռ կմնա այստեղ։ Հասկացա, շուտով կգանք։ Ընդունեցի, կապի ավարտ։ Խնդրեմ, սա էլ փողը չտվեց ու գնաց։ Չէ, սա գործ չի, թողնելու եմ գնամ խոպան։ Կարծես թե մեր անտառն արդեն պատրաստ է դիմավորել ձմեռ պապին ու Ջունանուշին, այդպես չէ Սկյուր։ Իհարկե, արդեն գլխավոր եղևնին զարդարել ենք, համերգային ծրագիրն էլ փորձել ենք։ Հապա լսեք, Պարզ է, արդեն 23 անգամ լսեցինք։ Գիտեք, ես մոռացել եմ Արջին հրավիրել մեր հանդեսին։ Նապ, վազիր Արջի մոտ, արթնացրու եւ ասա, որ բարի փերին հրավիրում է։ Լավ, ես վազեցի։ Կարկանդակներ, տատիկի Սարև շատ տաք են։ Դե, կարմիր գլխարկ, գործերն ինչպես են։ Այնքան էլ լավ չեն, տարին տարվա վրա վատանում է։ Էլ չեմ ասում, որ գայլերը կարմիր գլխարկներին հանգիստ չեն տալիս։ Էլ մի ասա, լավ է, որ այս տարի կարծես թե գայլը չի երևում։ Հուսով եմ չի էլ երևա։ Չհասկացա, այս ինչ արջ է։ Ոնց որ թե, մեր արջուկին նման չէր։ Այո, նման չէր։ Երևի ուրիշ հեքիաթից էր փախել։ Այո, մի տեսակ լարված է։ Երևի ինչ-որ մեկը խիստ վախեցրել էր խեղճին։ Ոչ ոք էլ չէր վախեցրել։ Պարզապես չի հարմարվում իր նոր տեսքին։ Վայ, բարև ձեզ ոսկե ձկնիկ, ինչպես եք։ Ոնց որ միշտ։ Հիմա եկել եմ շուկա մի քիչ առևտուր անեմ, բայց ոնց տեսնում եմ կարմիր գլխարկի կարկանդակներից բացի ոչ մի բան չունեք։ Նոր տարվա ապրանքները դեռ չեն բերել։ Իսկ դուք այդ արջին ճանաչում եք ոսկե ձկնիկ։ Դե նշի որ շատ լավ եմ ճանաչում, բայց նախկինում նրա անունը Դինջոկ էր։ Հետո ցանկացավ ոչինչ չանել ու դարձավ արջ։ Բայց մեղք է, գիտեք, չեք կարող նորից իրեն մարդ դարձնել։ Թող մի երկու բարի գործ անի, հետո կմտածենք։ Համ էլ ես լոգինն ու պարոլը ձեզ կտամ, Փերի։ Դուք կախարդությունը կհանեք, լավ։ Լավ, պայմանավորվեցինք։ Ոսկե ձկնիկը ապրում է լճակում մենակ, կատարելով բոլորի ցանկությունները, բայց իր ցանկությունը այդպես էլ ոչ ոք չի կարող կատարել։ Կանի լճակ հեքիաթային անտառում ու այնտեղ ոսկե ձկնիկն է ապրում
Լավ, ես գնացի։ Տեսնեմ ձեր շուկայում ուրիշ ինչ կա չկա, բացի կարկանդակներից։ Մինչ հանդիպում։ Տակ կարկանդակներ, մսով եւ կարտոֆիլով, մսով 500 Ուֆ, դրամ, լսիր, կարմիր գլխարկ, բայց ինչքան շատ ես գորգրում։ Ինչ արած, գովազդ է։ Ներողություն, Փերի, չեք ասի ինչպես գնամ գրադարան։ Ուր? Գրադարան։ Ցանկություն ունեմ ուսումնասիրել մեր անտառի նորագույն պատմությունը։ Ասում են այս տարի 15-ամյակն է։ Ինչ եք ասում։ Լավ տոն է, անհրաժեշտ է անպայման նշել սեղանի շուրջ։ Կապ կարկանդակներ։ Բա ես եմ ասում սեղանի շուրջ պետք է նշել։ Մի փուռ կարգին հաց ուտել, դրա համար էլ վազեմ գրադարան։ Դե ես վազացին, կար։ Հաջողություն։ Այո, սեփական պատմությունը պետք է լավ իմանալ, բայց շատ սիմպոագրավ էր, ճիշտ չի։ Ավելի սիմպոների ենք տեսել։ Լսիր, Սկյուռ, ոնց որ մի տեսակ ամեն ինչ հանգիստ է, չէ։ Այո, զահլատանող էլ չկա։ Ինչ լավ է։ Սպասիր, բա կարմիր գլխարկն ուր է։ Երևի կարկանդակները վաճառեց ու գնաց։ Գոնե մի հատ շնորհակալություն ասեր։ Անշնորհք։ Հա էլի, սկի կուլտուրա չունեն։ Լավ, գնանք մեր համերգային ծրագիրը փորձենք։ Նորից պիտի երգեմ։ Այ այդ մեկը չէ։ Ինչպիսի ամփոփություն։ Օրը ցերեկով Փերուքը թիտակից առևանգեցին կարմիր գլխարկին կարկանդակներով համբերց։ Լավ իսկ որտեղ է արջ դարձած դինջոկը։ Հապա տեսնենք։ Նա բաստակնեմ ես սիրունիկ, որտի շատ փափուկ է ու ջուդիկ։ Na Ներողություն, ես կարծես թե քեզ տեսել եմ, դու արջ ես։ Ես դինջոկն եմ, արջ չեմ, խնդրեցի ոսկե ձկնիկին, որ չաշխատեմ, բայց ուտեմ, նա էլ ինձ արջ դարձրեց, հիմա ռիսկ չեմ անում, գնալ տատիս ու պապիս մոտ։ Վայ, մամա ջան, պետք էր մի ուրիշ բան ցանկանայիր, որևէ բարի բան, այնպիսի բան մտածեիր, որ երեխաների համար նոր տարին շուտ գար, իսկ դու միայն քո մասին ես մտածում։ Այո, ճիշտ ես, պետք է ոչ միայն քո մասին մտածես, այլ նաև հարազատներիդ, մարդկանց, շատ իզուր, որ չօգնեցի պապիկիս ու տատիկիս, երբ նրանք ինձ խնդրում էին, փոխարենը ամբողջ օրը խաղ էի խաղում, դրա համար էլ այս օրն ընկա։ Շատ մի մտածիր, դեռ ուշ չէ վերափոխվելու համար։ Իսկ դու ինչու ես այստեղ մենակ նստած։ Ես էլ գնում էի, որ արջին կանչեի հանդեսի։ Էն էլ ընկա, ոտքս ցավեց, ու լաց եղա։ Եկ, ես քեզ օգնեմ։ Ուշ, ուշ։ Շնորհակալություն, Դինջոկ, դու լավ ընկեր ես։ Քո բարի գործը ես չեմ մոռանա։ Մնաս բարով։ Ցտեսություն։ Նա պաստակնեմ ես սիրունիկ, մորտի շատ փափուկ է ու ջուրիկ։ Իսկ հիմա ես ինչ անեմ, ինչպես տուն վերադառնամ։ Դինջոկ,
Ամին է քեզ հետ խոսում։ Դու պետք է օգնես կարմիր գլխարկին։ Ինչպես կարկանդակները վաճառեմ։ Ոչ, աղվեսն ու գայլը առևանգել են նրան և ուզում են ուտել։ Միայն դու կարող ես օգնել։ Օգնեմ գայլին ու աղվեսին, որ ուտեն։ Ոչ, այդ դինջ, պետք է փրկես կարմիր գլխարկին։ Լավ, Շտապիր, քանի չեն կերել։ անպայման։ Դե գայլ ու աղվես, դիմացեք, ես ձեզ դեռ ցույց կտամ։ Ահա, էս է դինջոկը։ Բարև։ Բարև Փերի բարի, այսինքն բարի բարև Փերի, այսինքն Փերի բարև բարի, մի խոսքով Փերի, այսինքն բարև, կներեք, բայց ես շտապում եմ օգնության։ Ինչի՞։ 103-ը չի պատասխանում։ Գայլն ու աղվեսը առևանգել են կարմիր գլխարկին և ուզում են ուտել, պետք է նրան փրկել։ Հա, ես էլ ասում եմ, այդ աղջիկա պատկերն ու ձայնը ուր կորավ։ Նույնիսկ ինտերնետում չկա։ Դու մի ասա։ Այո, պետք է նրան փրկել։ Չէ հա, բայց էլ եմ էդ ասում։ Գնացինք։ Առաջ, դեպի փրկություն։ Դինջոկի և ընկերների որոշումը ճիշտ էր։ Փրկել կարմիր գլխարկին, ով այդ ժամանակ ցուցմունքներ էր տալիս գայլին ու աղվեսին։ Նրան տանջում էին, կտում էին, բայց կարմիր գլխարկը չէր հանձնում։ Դե, խոսելու ես, թե չէ։ Может, все-таки ասես, թե որտեղ է պահում քո տատիկը ծմեր պապիկի նվերը, հա? Հրաժարվում ես խոսել։ Լավ, աղվեսը դրա ձեռքը կծիրուկ էր։ Տեսնենք ոչ չի խոսի։ Ճիշտ ես ասում գալուկ, տես հիմա ոնց եմ խոսեցնելու։ Եղք։ Լսեք, մի բան ասեմ, չնեղանաք։ Ավելի ճիշտ չի լինի, որ նրա բեռանը բացենք, այդպես ավելի հեշտ կխոսի, թե չէ տարօրինակ ձայներ է հանում։ Կռ, բան չենք հասկանում, կռ։ Խելքին մոտ բան ես ասում։ Աղվես, հլը դրա բերանը բացիր։ Լսեք, դուք լրիվ գժվել եք, հո դուք գազան չեք։ Գազան ենք, բա ինչ ենք։ Ես գայլն եմ, սա էլ աղվեսը։ Ես գազան չեմ, բայց ագրավն եմ, կռ։ Հա, ախր ասում եմ, մի տեսակ են ինձ հետ վարվում, ոնց որ հեչ մարդ չլինեն։ Բանից պարզվում է, գազանանոց եմ ընկել։ Դե, կարկատակային թագուի, այդ բառերիդ համար պատասխանատվության կենթարկվես։ Այ գալ, ինչ ենք սրա հետևից ընկել։ Բերեք ուտենք, վերջանա գնա։ Ուֆ, գալ, չես տեսնում, մեկը չի ասել էլի որտեղ է իր տատիկը, պահել ծմեր պապի նվերները։ Ոնց ասես։ Միևնույն է, ես ձեզ ոչինչ չեմ ասի, թեկուզ, գիտեմ, որ նվերները տատիկի պահարանի մեջ են։ Մեկ է, ձեզ չեմ ասի, դե գնացեք։ Ով է։ Արջնա, Արջը, տեսնես ինչա քնած չի։ Հլը դուրը բացեք։ ողջույն բոլորին։ Դապուստին բարև։ Ամոթ չլինի հարցնել։ Էս ինչ եք անում։ Հեչ, ուզում ենք կարմիր գլխարկին խժռենք։ Համեցիր, մի կտոր։ Չէ, ես կարմիր գլխարկներ չեմ ուտում, ժոգ եմ ընկնում։ Բացի այդ, ես ձեզ համար արշ եմ։
Ես դինջոկն եմ ու հիմա ձեզ կուտեմ։ Ինչ։ Ինչ։ Դինջոկ։ Կեցե դինջոկը օգնեց կարմիր գլխարկին։ Այո, վերջապես ես ազատ եմ ու կարող եմ վաճառել կարկանդակներս։ Տաք կարկանդակներ։ Ուրա! Մենք բրկեցին գլխարկին։ Ուրա! Վերջապես ազատ է նա։ Շատ լավ է։ Հիմա մենք կարող ենք սկսել տոնակատարությունը եւ դիմավորել ձմեռպապին ու Ձյունանուշին։ Կարմիր գլխարկ, ո՞նց ես։ Ամեն ինչ լավ է։ Իհարկե, որ կարկանդակներս վաճառեմ, ավելի լավ կլինեմ։ Դինջոկ, տես, դու նորից մարդ ես դարձել։ Աչքներս լույս։ Այո, հիմա ես հասկացա, բարի Փերի։ Հասկացա, որ պետք է աշխատանքով վաստակել եւ օգնել մերձավորներին։ Այո, դու ճիշտ ես։ Հիմա քեզ պետք է անվանենք ոչ թե Դինջոկ, այլ Անտառեցի Դավիթ, որովհետև դու մեր գյուղի հերոսն ես, այսինքն անտառի հերոսը։ Դինջոկ, այսինքն Դավիթ, արի տուն, օգնիր պապիկի համար ջուր բերենք։ Ոնց որ տատիկս է կանչում։ Ես գնացի։ Գալիս եմ, տատիկ։ Հասա։ Ավարտվեց Դինջոկի ցանկությունների մասին հեքիաթը։ Եթե ձեզ էլ մի օր ոսկե ձկնիկ հանդիպի, ցանկություն ասելուց առաջ մի լավ մտածեք։ Այս տարի ոսկե ձկնիկը հեքիաթում ես խաղում էի բարիփերու եւ տատիկի դերը։ Երբ իմացա, որ պետք է խաղամ տատիկի դերը, սկզբից չէի համակերպում, սակայն ժամանակի ընթացքում սկսեցի այդ դերին սովորել։ Այս տարի ես բոլոր մանուկներին եւ բոլոր մեծերին ցանկանում եմ առողջություն, երջանկություն եւ թող լաց աշխարհում չտիրի։ Այս տարի առաջ անգամ ես մասնակցում եմ ամանորյա հանդեսներին եւ այն մեծ դեր խաղաց իմ կյանքում։ Ես խաղում էի աղվեսի դերը եւ ամեն գնով փորձում էի կարկանդակները կարմիր գլխարկից խլել եւ ինչպես նաեւ տատիկի նվերները խլել նրանից եւ այս հեքիաթային անտառում շատ ուսուցանող բաներ կար երեխաների համար եւ ինձ շատ դուր եկավ եւ ցանկանում եմ որպեսզի գալիք 2016 թվականին աշխարհին տիրի խաղաղությունը եւ շնորհավոր եմ ես ծնունդ Խաղում եմ նապաստակի դերը եւ նախանցած տարին խաղացել եմ նորից նապաստակի դերը։ Թող գալի 2016 թվականը լինի բոլորի համար առողջ եւ երջանիկ տարի։ Թող բոլորը առողջ լինեն ու երջանիկ։ Ես առաջին անգամ եմ մասնակցում այս միջոցառմանը։ Սկզբում ինձ համար շատ դժվար էր, բայց հետո ես համակերպվեցի այդ դժվարությանը։ Ցանկանում եմ, որպեսզի գալիք 2016 թվականը լինի հաջողության եւ երջանկության տարի։ Ես կերտում եմ քայլի կերպարը։ Ես նույնպես փորձում եմ աղվեսի հետ համագործակցությամբ խլել կարմիր գլխարկի տատի նվերները։ Ես ցանկանում եմ, որ 2016 թվականը բոլորը ապրեն երջանիկ եւ լինեն առողջ։ Իմ դերը շատ հետաքրքիր զարգացներով լի դեր էր։ Ես խաղում էի կարմիր գլխարկի դերը։ Ես ցանկանում եմ, որ այս տարի բոլորը երջանիկ լինեն եւ զոդիակը շատ մեծ հաջողությունների հասնի։ Ցանկանում եմ բոլորիդ երջանկություն, առողջություն եւ միշտ կարմիր գլխարկի նման դուք լինեք ուրախ ու երջանիկ։
ապրելով մենակ ծառած ջուրերի մեջ ես ոսկե միայնակ ձգնի կատարում եմ երազանքները և խնդրում եմ անդադ իմ սերը կամ նիսյա կամ ապարիկ ես ոսկե միայնակ ձգնի կատարում եմ երազանքները և խնդրում եմ անդադ իմ սերը կամ նիսյա կամ ապարիկ